Շատ կարևոր հարց է իրականում ու ես իմ մասնագիտական հիմքով սոցիոլոգ եմ, այսինքն հասարակական գիտությունների ներկայացուցիչ եմ ու համոզված եմ, որ բնական գիտությունների զարգացումը առանց հումանիտար ու հասարակական գիտությունների զարգացման ոչ մի լավ տեղ չի տանի, որովհետև ցանկացած տեխնոլոգիա, ցանկացած նոր գիտելիք, որ ստեղծվում է բնական գիտություններում, չի ստեղծվում վակուումի մեջ, ստեղծվում է հանրության շրջանում եւ պետքա ու շատ կարեւոր է հասկանալ այդ գիտելիքի օգտագործման պայմանները ու հետևանքները։ Ու մեզ պատմությունը շատ պարզ այդ օրինակները ցույց է տալիս, երբ որ բնական գիտությունների զարգացումը ձևավորել է մի գիտելիք, մի արդյունք, որը ոչ թե օգտագործվել է ի նպաստ, այլ օգտագործվել է ի վնաս հանրության եւ մարդկության։ Հետևաբար շատ կարևոր է հատկապես մենք տեսնում ենք, որ այդ զարգացումը դնում է բազմաթիվ խնդիրներ էթիկական, նաև օրինակ արհեստական բանականությունից չէ խոսեցինք։ Հիմա տեսնում ենք, որ արհեստական բանականության ոչ ճիշտ օգտագործումը, այսպես կոչված կեղծ տեղեկատվություն գեներացնելու տեսանկյունից կարող է ձևավորել ապատեղեկատվության մի միջավայր, որը մարդկանց կառավարելու, մարդկանց որոշ ուղղություններով ուղղորդելու ուղիղ ճանապարհ է բացում։ Այդպիսի օրինակ լուրջ հարցեր առաջանում են բնական գիտությունների զարգացման այնպիսի թեմաներում, ինչպիսին օրինակ գենային ինժեներիան է, երբ որ կարող են մարդու գեների եւ գենետիկ փոփոխությունների միջոցով հասնել ինչ-որ արդյունքի։ Իհարկե սա շատ կարևոր է օրինակ հիվանդությունների որոշ բուժման համար, որոշ ուրեմն հիվանդությունների ընդհանրապես կանխարգելման համար, բայց նաև կարող է օգտագործվել բոլորովին այլ նպատակներով ու ձևավորել ռիսկեր։ Հետևաբար հումանիտար ու հասարակական գիտությունները, որովհետև այս գիտություններն է, որ պատասխանատու են այդ վերլուծությունների, այդ հետևանքների ու ռիսկերի ձևակերպման եւ նաեւ այդ օրինաչափությունների բացահայտման համար, եթե սա չի համադրվում միմյանց հետ, ապա չի կարող ճիշտ զարգացում տեղի ունենալու։ Դրա համար պետք է բնական գիտությունների զարգացումը ուղեկցվի հումանիտար ու հասարակական գիտությունների զարգացմամբ։ Ու ես նաև խորհուրդ կտամ քեզ այդ միջգիտակարգային կոչվող ուրեմն թեմաներին շատ ուշադիր լինել։ Օրինակ, այնպիսի ուղղություն, ինչպես բիոէթիկան է, որը կենսաբանական այդ տեխնոլոգիաների զարգացումը դիտարկում է հենց հանրային համակեցության